651 միլիոն դոլար այսքան է կազմել Հայաստանից Ռուսաստան ապրանքների արտահանման ծավալը 2018 թվականին։ Նախորդ տարվա համեմատ ցուցանիշն աճել է 23%-ով։ 2015-ից ի վեր արտահանման ծավալը Ռուսաստան ավելացել է գրեթե 3 անգամ։ Այդ մասին են վկայում Եվրասիական փորձագիտական ակումբի մասնագետների տվյալները։ Դրական ցուցանիշը պայմանավորված է նորմատիվ փոփոխություններով, նշում է տնտեսագետ Աշոտ Թավադյանը։ Առաջի հերթին դա պայմանավորված է ազատ տեղաշարժով ապրանքների։ Մաքսատուրքերը վերացվել են, խնդիր չկա։ Երկրորդը, սանիտարական նորմերի առումով Հայաստանում քայլ է կատարվել առաջ, դա պետք է նաև նույնպես նշենք, որտեղ մենք գյուղատեսական արտադրանքը վերամշակված և ուղղակի շատ ենք արտահանում դեպի Ռուսաստան։ Սա է մեր հիմնական շուկան, այնտեղ կա պահանջարկ այդ արտադրանքը։ Մասնագետների տվյալների համաձայն ընդհանուր ծավալի հետ մեկտեղ փոխվել է նաև արտահանման կառուցվածքը, մոտ 65%-ով աճել է տեքստիլ ապրանքների արտահանումը, իսկ մրգի և բանջարեղենի վաճառքի ծավալն ավելացել է 2 անգամ։ Փոխարենը նվազել է գունավոր մետաղների խթանյութի արտահանումը։ Եվրասիական փորձագիտական ակումբի համակարգող Հարամ Սաֆարյանը հայտարարում է, ռուսական շուկան հետաքրքրված է հայկական ապրանքով։ Մրգերի արտահանման գծով ավելացել են մոտ 2 անգամ, էապես արտահանել է մեր տեքստիլ արդյունաբերության արտահանման ծավալները, էապես ավելացել է ձկնարդյունաբերության ծավալը, և սա տպավորիչ թվեր են, ինչը գալիս է հուշելու, որ 2019 թվականի համար այս ոլորտները պետք է լինեն հատուկ ուշադրության կենտրոնում, որովհետև սրանք այստեղ, այս ոլորտներում մեր Եվրասիական փորձագիտական ակումբի խորին համոզմամբ հնարավոր է շարունակական աճ։ Հայաստանում գյուղատնտեսության ոլորտն այս տարի գրանցել է մոտ 8% անկում, չնայած դրան գյուղմթերքի արտահանման ծավալը դեպի Ռուսաստան աճել է, նշում է Արամ Սաֆարյանը։ Մեր փոքր երկիրը երրորդ տարին լինելով անընդհատ առաջանցիկ տեմպերով ավելացնում է գյուղմթերքների արտադրությունը և առաքումը Ռուսաստան, և ռուսական շուկայում դրա դեմ արգելքներ չեն դրվում, նշանակում է դրա կարիքը կա, նշանակում է մենք կարողանում ենք ապահովել այնտեղ պահանջվող խիստ որակի ընդհանուր նորմերի։ Եթե Ռուսաստանի հետ ապրանքաշրջանառության ծավալը շարունակաբար աճում է, արտահանումը Եվրասիական տնտեսական միության այլ երկրներ մնում է չնչին։ 2018 թվականին Հայաստանը Բելարուսը արտահանել 11 միլիոն դոլարի ապրանք, Ղազախստան 9 միլիոնի, իսկ Ղրղստան 900 000 դոլարի ապրանք։ Արթուր Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։